պատվաստվիր և կանխարգելիր։ Գաղտնիք չէ, որ հնուցի վեր համաճարակների դեմ պայքարելու միջոցը պատվաստանյութն է։ Այսօր կանգնած ենք մի համաճարակի առջև, իդեմս COVID-19-ի, որը համակել է ամբողջ աշխարհը և իր հետ տանում է բազում մարդկային կյանքեր։ Կոչ եմ անում օգտվել ժամանակակից բժշկության հնարավորություններից, այսինքն ձեռբերված պատվաստանյութերից և պատվաստվելով կանխարգելեր համաճարակը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։